Տղամարդը որ կարող են նամակ աչքերդ մեջ սուտ ա խոսում։ Ինչ նամակ գրես այդ մարդ։ Արեք Ալիևին նամակ գրենք, կարող է Արցախը հետ տա։ Գրենք ժողովուրդ ջան։ Մի հատ գրագետ ձևով գրենք։ Մի հատ խնդրում եմ էլի, այնտեղ այնպես երկար ենք ապրում, 5000 տարի է էլի։ Արեք գրենք։ Նամակ չկա գրելու, մենք ուզում ենք հասկանանք, փող են տվել, խաբել են, թե չեն խաբել։ Եթե տվել են, ուր ա։ Բայց չեն թողում, բրդում են առաջ։ Նորից կներկայանաք անձնասպան։ Կարապետյան Արմեն։ Ձկնաբույծների միության վարչության անդամ եմ, Max Fish ընկերության տնօրեն, հիմնադիր տնօրենը։ Ցախ կյանքս պատմեմ, պատմեմ ժողովուրդ ջան։ 30 տարի ապրել եմ դրսում, քրտնել, աշխատել, 2 տարի Գերմանիա, 30 տարի Մոսկվա։ Երեխաներս հավաքել եմ, եկել եմ դրսի շուկային, ամբողջ աշխարհին եմ ծանոթ։ Դա է ձեզ հիմքեր տվել, որ չեք կարող արտահանել Եվրոպա։ Հարազատ, ես գները գիտեմ։ Ուրեմն կերը Եվրոպայում արժի 1 եվրո, մեզ մոտ արժի 2 եվրո։ Ձկան ինքնարժեքը 80-90%-ը կազմում է կերը։ Հիմա եթե իրենց մոտ դա էժան է, տանում հասցնում ես 1500 դրամ ա նստում, 2000-ով են ծախում։ Ես մեծածախի մասն եմ խոսում։ Մեկը չգնա խանութում, կարող եմ հերթով գները ցույց տալ խանութի, օպտովի, Գերմանիայում, Լոնդոնում, որ քաղաքն եք ուզում, ասեք այդ քաղաքի գները ձեզ հիմա ցույց տամ։ Եղբայրս 800 աշխատակից ունի Գերմանիայում։ Հիմա Երկրներում մերը թանկ է։ Մերը չի խոսում ոչ մի ձևի։ Մերը խոսում է հետ սովետական երկրներում, որովհետև մեզ մոտ տենց է։ Մենք կարող ենք ծախել Ղազախստան, ես իմ Ադրբեջան, մենք կարող ենք ծախել, ես իմ Վրաստան, Բելառուսիա, Ռուսաստան, ուրիշ տեղ մենք գնով չենք անցնում։ Իսկ ինչ եք պատրաստում։ Ուղղակի չի ստացվում, ժողովուրդ ջան, մենք էլ ենք, ինչ տարբերություն իմ համար որտեղ ծախեմ։ Երթում չենք կերել, ոչ աշխատակից ենք, ես իմ սպեցլուժբեկի ուրիշ երկրների, որ երթում ենք կերել մեր երեխեքի մոտ, որ պետք է էս անենք, այն անենք։ Մենք եկել ենք մեր երկիրը ծաղկացնենք, աշխատատեղերը բացել ենք, հիմա փակում են, ուզում ենք հասկանանք, չեն փակում։ Դուք հաջորդիվ ինչ եք պատրաստվում անել։ Չեմ ասելու։ Որովհետև մենակ չեմ, որ էդի ուզենանք անելու, արդեն վարչություն կա, երեխեք ջան, 7-8 հոգի մարդ է մտնում մեջը, նախագահ ունենք, բոլորը որոշված էս խի ելնում, հիմա տակտիկան ասեմ, տեխնիկան ասեմ, ինչ ենք անելու, չեմ ասելու, բայց որոշված է, հաստատ վստահ եղեք, ամեն ինչ օրերով, մի ամիս 30 օր գծած է ինչ ենք անելու։ 30 օր արուն ենք խմելու, ոնց որ մեզանից են խմում 3 ամիս, մենք արուն ենք խմելու, այսինքն հոգնածնելու ենք, հոգնածնելու ենք, մինչև հասկանան, որ սենց ձգելով չի։ Ձգելով ինչ կան, հիմա ստեղ այսքան 1000 հոգի մարդ է հավաքված։ Ստեղ երեխաներ կան, կայլեսկով երեխեքով եկել են, ստեղ աշխատակիցներ են, այնի, մեկը չի բարեհաճում էլ երկու բառ խոսա։ Լրիվ անասունի տեղ են դրել մեզի, չեմ հասկանում։ Ժամից ավել է այստեղ եք, ոչ մի արձակ։ Դո մենք մի ամիս էլ ենք ստեղ լինելու, թող հանգիստ լինեն։ Եթե իրանց թվում է մեզնից համբերատար են, Կլսեք, մի ժամից ավել է այստեղ եք, ոչ մեկ ձեզ ոչինչ չի ասել։ Մոտեցել են միլիցիայի աշխատակիցները, ասել են մենք սենց ենք ուզում Նազարյանի հետ հանդիպեք, հա, մենք էլ ասել ենք մենք չենք ուզում գնանք Հրազդան։ Խի ինչ գործ ունենք Հրազդանի, Նազարյանի հետ։ Մենք եկել ենք կոնկրետ, ով որ հարց կարող է լուծել, գոնե, տեղել էլ ենք կասկածում, որ այս երկրում երկրորդ մարդ կա հարց լուծող։ Ես դե հիմա ես իմ կարող է երևի Շորբուլակ, չգիտեմ որտեղից, ում են։ Ես այդ ազգանունը առաջի անգամ լսում։ Կներեք, Ես էկոնոմիկայի նախարարի ազգանունը չի բռնում, փոխվարչապետի անունը չի բռնում, ում ով հարց լուծող է, ոչ մեկի անունը չի բռնում այդ ազգանունը չի բռնում այդ մարդու հետ, ում հետ ուզում են հանդիպենք։ Վարչությունը որոշում է կայացրել, որ այդ մարդու հետ հանդիպում չի կարող լինել, որովհետև մենք գոնե նրա համար 8 ամիս նամակ գրենք, այդ մարդը նամակը չբացի։ Այդ մարդու հետ դուք կգնաք հանդիպելու, ձեզ եմ հարցնում։ Եթե 8 ամիս հազարավոր աշխատանք, կեսի կեսն է ստեղ, որովհետև տնտեսությունը պետք է աշխատի։ Պետք է մաքրվի շանդորկաները, այնտեղ հարցեր կա, այրատներ չաշխատի, միլիոնավոր վնասներ են, հենց մի րոպեվա մեջ կկրենք, դրա համար սա կեսի կեսն է աշխատակիցների։ Հիմա եթե այդ մարդուն 8 ամիս նամակ են գրել, մի արկղ, ցելի արկղ նամակ են գրել, չի բացվել։ Մենք ջրերի հետ կապված մտել ենք ներս, ասել են մի հատ եկեք նամակ գրեք, ասել ենք արեք ձեզ ցույց տանք նամակները։ Հանը դրել ենք իրանց դեմը, զարմացած գոնե թափեին։ Դա վերջին 8 ամիս։ Այն հավաքի ժամանակ եղել, այս անգամ չէ։ Հիմա մենք էլ չունենք։ Երրորդ անգամ նույն մարդու մոտ կգնաս, որ խաբի քեզ։ Չեմ գնա։ Հաշվարկել եք այս 3 ամսվա ընթացքում օրինակ ինչքան վնաս եք կրել։ Վնասների։ Մեծ թվեր ա, երեխեք ջան, շատ մեծ թվեր։ Ես արդեն այս 80 օրվա մեջ 2 միլիարդ դրամ պարտք եմ արել։ Սենց չվերածեմ, որտեղ մի քիչ ռուբլիով, մի քիչ եվրոյով, մի քիչ դոլարով, միջինացված 2 միլիարդ պարտք եմ արել, որը չեմ պատրաստվում երեխային թողել, որը 300 հազար դրամ աշխատավարձ է ստանում համալսարանում դասատալու։ Շնորհակալ։